պարոն Թոքմաջյան։ Մտովս հանճարեղ բան մը անցաւ, ասի համարում պարապ-սարապ թավալ գալում տեղը, դուրս գամ քաղաք, Երևանին գեղատեսիլ վայրերա ֆոտո անեմ, տանեմ հարազատներուս ցույց տամ։ Չեք մոռացել, չէ՞, որ 2 ժամից պետք է լինեք ռեսեփշնում, որպեսզի ամբողջ խմբով ձեզ տանեն Գառնի Գեղարդ։ What? What you say me, man? What's the problem, man? Գառնի Գեղարդ մենք անցած օր գացած էինք։ Ասոր մենք պիտի գնայինք Սևան։ Գեղեցիկ Սևան մը մտիկ անեինք։ Սևանին համեղ սիգան ճաշակեինք։ But why մենք այսօր չենք գնում Սևան, man? Պարոն Թոքմաջյան, ես քաջ տեղյակ եմ, որ մենք ձեզ պետք է տանեինք Սևան, եւ դուք ճաշակեիք համով սիգաձուկ, բայց քանի որ Սևանում սիգաձուկը ահավոր, ահավոր թանկացել է, մենք կրկին անգամ որոշեցինք ձեզ տանել Գառնի Գեղարդ, բայց այս անգամ հարավ-արևելյան մասից կմոտենանք։ Ես չեմ հասկնար, դուք ինչի մասին կխօսիք։ Համա եթե ձուկը թանկացած է, Սևան չգնալը ադիկա ճիշտ որոշում է։ Հա, եւ մի կարեւոր բան, եթե դուք քաղաքում մոլորվեք կամ ձեր հետ ինչ-որ անախորժ դեպք պատահի, խնդրում եմ, ոստիկանություն մի զանգահարեք։ Դուք Միացյալ Նահանգների քաղաքացի եք, միանգամից պահանջեք Ամերիկայի հյուպատոսին։ Okay։ Okay, ես 2 ժամէն հոս կեղնիմ։ Շուտ անցիր օր, որ կրկին երեկոն չքնաղ քաղաքը մեր գրկին, որ նորից ես ձեր տան առջև ծաղիկներ ձեռքիս սպասեմ քեզ ու կանչեմ, որ սոխակը պուրակում դայլայլի ձայնով անուշ ու ես թաքուն համբուրեմ քեզ, ասելով խոսքեր սիրուն։ My friend, ես կուզեմ իմանալ։ Ձեդո, դու ուր եկե հասել ես մեր քուչեկը։ Ես լավ գիտեմ դու ինչ կուզես։ Ես քեզ մենյուն կասեմ, դու կընտրես։ Մի հատ մատղաշ աղջիկ կուզես։ Հենց հիմա մաշնի մեջ դուշ անտում։ Ոչ, բայց խնդիր դեդո։ Լկտի պարով ես ուզում։ Չէ։ Նրբազգաց դեդո։ Տղա ես ուզում, boyfriend։ Ոչ։ Ճաշակով դեդո։ Ուզում ես դիակ բրդես։ No, ես կպահանջեմ Ամերիկայի հյուպատոսին։ В принципе, ձև ա։ Պրոստը վրեդ թանկ կնստի։ Ինչքան եղբայր ասա, ես կտամ։ I have my